adamları görmem tabii otomatik içerisinde bir importan kar. Fakat aynı olur ne bu? Yani polor etmezsen ki sertlerde kıbrar gelo. Tu ne bu gibi bir şey ki de transferasyon internasyonel artıkları. Ben tunik tam boş. Yedi tuk ben tunik ad artıkları. Ya hastak tivo polot çe var içine dimatrelu ay artıkları. Sile var zaten düşünür yeter mi tane uzak tutunur. İren irenz antamları porsen jampa rabirem. Բայց եթե մեծ թիվով ուրեմն դմասնացիք այն օրը որոշելով որ արդյունքները ճիշտ չեն, ցույց որ դուք որոշեք արդյունքը, բայց անգամ եթե դեռ մի անգամ որոշեք, եթե մասնակցի ստանալ պրոցեսիային։ Մենք դաջակցենք այս բաղում հստակ թիվով լուրջ փողոքի ընդդիմադրության եւ ինչպես Սերժ ասաց, հանկարծ ընդդիմադրության, ոչ որը մենք ոչ չենք բացարձակ, այլ սկսում ենք ծևով փոփոխեցնելու եւ դամ որը ծևով ազգը ժողովուրդը փոխացնելու իրենց ընթացքին։ Բայց ակտիվը պետք է ցույց որոշեք, որքան ցիվով կարևոր է, որ փոփոխությունը դառնանք ինչպես ստիպել ակտիվ նշման վրա։ Ունդումներ, որ դուք սատարում եք որևէ քաղաքական ուժի եւ ինչ կասեք այդ մասին։ Ինչպես որ ասեցինք, եւ ձեր դիտորդական առաքելություն ունի քաղաքական Whatever the Armenian people want, that's what we want. We don't give a fuck about any of the parties. We care about the. I don't want to say that. That's not right. We care about all the parties, but mostly we care about the will of the Armenian people. We don't have a specific dog in the race. We don't have a specific groom. We don't. I've not heard any of this, and it seems really preposterous. We have no affiliation with any party. Ուդենեն այդ նյութը ստացված է։ Որ կուսակցությունն է, որ գամ լուրը կսպրեգը, գամ լուրը ինգը կհայտայտեն, որ ես կստաճեմ, որ եթե ոյև եմ իկ ձևով բլգդուքները լան, ոյև եմ լեղ չեն գրմա պաստացի ձևով հստակացնել, որ մեր մասնակցությունը ոյև եմ մեկ քաղաքական դրսավորումի։ Միապան, որ ասեմ ասպահուսը սել, Ավետիներ արիտեն մի օգնին։ Ես որոշ ուսապտությունները լսեցի եւ բոլորս լսեցինք լա հերադեսի միջոցով եւ լա ուրիշ միջոցով։ Որ մենք մեր մասնակցությունն է, որ իրականության մեջ օդար ուժերու մասնակցության օդար ուժերու, այսինքն հրավերի դա մենք այսօր Հայաստանը կգտնվին եւ մենք մեր ուղտի գտնակը իբրտիգում կգնանք։ Ես ուզեմ այդ մեկը, որով ուժեր լսեցի, ես իմ ականջովս էր գնամ սել օվեի այնները դամ այդ ուսակցություններ, որ այդ ձեղով գարգայնվեին, այսօր գնամ սել, որ նախ ուսակցություններում չի պատկանի, ոյ մեկ ձեղով որոշել ով է հայը այսօր, ինչ ձեղով հայության դրման պատկանի։ Մեր հայությունը նախ սկացական, մտավորական, լեզվի անդին պատկանելության ինքնության հարց է, եւ այսօր Սփյուռքը եւ Հայաստանը մեկ են։ Կարևոր չէ ինչ ձևավորումներով եւ բարակ այդպեսի սխալ գնդներ մեջտեղ կերերով, որ մեր ձեռնալ ուսակցություններով հետ աշխատենք եւ դա մեր ձեռնալ ուսակցություններով։ Ես կարծում եմ, որ կարապ ժամանակի բոլորս հետ կգնանք եւ այսօր ուզեմ ասել, որ դուք հատկապես նրանքները ժամանակի մի դրամատիկ այս մանուկոտը եթե ժամանակի դրամատիկ եւ առաջադեմ որ գործունեությունները կոնե թուդը հաճախ ավես ծություն ու ոյ եւ եմ մաստեր կնամ որ չի գան։ Այնա։ Նախ
BBC Arabic Sakolarian. Yelbu artist Bilgi Masin, Megadim Renanov, Baron Tankian, Tuk, American High, Spirki, Nergazi, Sherem, Megne. Yevande, a major on Dika, Kagan, Mishirega, Naya, each for the Kagadim. Achov, Yepe, Skatsik, or Tuk, Spirki, Kagan, Gusak, Chunerun, Terra, Parazek, Meg. Yegro, Inchera, Spirki, Kagan, Gusak, Chunerun, Borong, Avantagan, the Gochin. Գարդի կծեր նախասերունքյան կծով, բնավ արձական կեղավ, բնավ ժխական կամ տրական արձական կեղավ այս արումով, և երորդ ներեք նլգարեցի, բիտի շարունակենք այս կորդ ունենությունը, ինչպես Պարոն Գրիգորյանը ասաց, ասիգա առաջին նախապործն է, որ սպիրկը առանց գծնելու, առանց գաբիգության եկած է Հայաստան և լուրջ պամը գծել Հայաստան։ In terms of civic society and change in connection between the diaspora and Armenia. Ժամանակ գաբու ուզում եք զորացնել, դեսնել այդ զորացումը, բայց ժամանակ գարձին միջանն է, քանի որ սկզբում ամեն գազմագերություն իրենց ֆոկուս ունի, իրենց գերդորանություն ունի։ Հայտարարեցի կայացած ընդհանուր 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 ընդհանուր
հանդերի արդյունքները բարձր են, որ գիտեք հաղթունների մասին և կասացիք, որ ընդհանուր առմամբ հայտի են ձեզ թե ինչ է ներողից այդ վստահությունը, ինչու եք այդպես մտածում, և եթե այդպես է կարծում, ապա ինչու եք կոչվանում մարդկանց կրնարհությունների ասնություն չկա ձեր խոսքի։ Եվ մի հարց է… Well, I'm saying this to provoke people to vote. That's an enraging idea that it could be preserved. I'm saying this to also looking at the information we have. There is all sorts of irregularities, all sorts of evidence that there is a movement to try and fix this. But I am very optimistic for the future. We have to, as I said, exercise a democratic muscle. That has to be part of our will, collectively and individually. We have to get excited. We cannot be apathetic. It is the death of this country if we do not engage in a sense that there is a process that we as individuals can affect change. We are in a very critical precipice. That's why we started Justice Within Our Meeting. Ես այդպես եմ անում, որպեսի ավելի պրովոկացիոն քայլ եմ անում, դիտարկելով դա, բայց միևնույն ժամանակ համարելով, կարծիք ունենալով, որ կարելի է և ակտիվ լինելով կանխել են ամեն ինչը, դիտարկելով իմանալով հանդերձ, որ կան նման խախտումները, կարող են լինել, բայց միևնույն ժամանակ դիտարկում եմ, որ կարելի է և կանխել, փաստեր կան, որ այդ անօրինությունների դեմ նարնելու համար քայլեր արվում են, նման փաստեր կան, որ այդ քայլերն արվում են, և մենք այս նախաձեռնությամբ փորձում ենք շտկել այս ամենը, այս իրավիճակը շտկել, և հույս ունենալով ապագայի վրա, և ավելին աշխատում են ներդրում ունենալով ապագայի վրա, ինչպես և իմ խոսքի մեջ, իմ բացման խոսքի մեջ ես ասեցի, դեմոկրատիան, ժողովրդավարությունը մկանի պես է, և այդ մկանը պետք է մարզեցնել, պետք է աշխատացնել, և այդ պետք է մենք անենք ոչ միայն հավաքական ուժով, այլ ամեն մեկս անհատապես, և անտարբերությունը կարելի է համարել, և որ մահ է վերելու այս երկրին, այդ երկրին մահը լինելու է մի միայն անտարբերության պատճառով, եթե այդ։ I'm also responding, but when Arsene, there has been some response from other parties that we are here to sanction an election by observers. And as I said, I'm very clear about the fact that we are here to support what's ahead. This is just the beginning of a process. And we are committed to being involved with this for the long term because we are all patriots. We all think that this is a fantastic, beautiful, rare, precious jewel of a country, and we want to see it thrive. And right now, it's not thriving, and it has every reason to thrive. We are a brilliant, smart, resourceful people. There's no reason for us to be withering. There's no reason for our young people to want to go elsewhere. And the only way to prove that is for the diaspora to commit themselves here, to say that, no, we are dreaming of you. We are dreaming of what this country represents. And what the place it has in our spirit and our soul. Hold it. Just talk to party head and shut this. Մենք այստեղ ենք պարզապես աջակցելու համար, և սա ընդամենը, սա ավարտ չի լինելու, մի պրոցեսի ավարտ չի, սա ուղղակի աջակցությունն է գալիքի, մեր ներդրումը լինելու գալիքի համար, և գալիքի վրա հույս ունենալով, ապագայի վրա հույս ունենալով, մի խում հայրենասեր մարդիկ ենք, որ մեր ներդրումը տեսնում ենք ես երկրում այս քայլով, համարելով այս երկիրը և համարելով զարդ